Մարիետա Խաչատրյան, Ազգ։ Իհարկե, այս ամբողջ խոսակցությունը միայն եկեղեցու մասին եւ բազմաթիվ ուրիշ խնդիրներ էլ ունենք, հենց ցույց է տալիս, որ մի բան այն չի։ Հիմա ես երկու հարց ունեմ, առաջինը այս խոսակցության հետ կապված։ Ես այն մարդկանցից եմ, որ գտնում եմ իրոք եկեղեցուն պետք է նորոգվի, իրոք բարքերը վերբեռնման կարիք ունեն այնտեղ, սակայն այստեղ ուրիշ խնդիր էլ կա։ Հիմա այսպիսի արշավներով փաստորեն հասարակության ներքին պառակտմանը, հասարակության բևեռացմանը, իրար նկատմամբ ատելությանն եք նպաստում, մինչդեռ կարելի է այդ բոլորը լուծել բոլորովին այլ եղանակներով, բոլորովին այլ ձևերով, ավելի հանգիստ, ավելի եկեղեցին ինքը այնպիսի ցանցային կառույց է, որ կարող է նստել, քննարկել այդ հարցերը, եւ ով, եթե ոչ իշխանությունը, պետք է մտահոգվի հասարակության ներքին պառակտումը չխթանելու մասին, հենց այս արշավներով եկեղեցականների հանդեպ, չեմ ասում եկեղեցու։ Սա մեկ, երկրորդ հարցս ես ինչ է։ Դե, ասենք, համացանցայինը արշավ համարենք, ասենք, տեսանյութեր են տարածվում, չգիտեմ, հազար մի բան, դա մտնում է արշավի մեջ, կոմպոնենտ է։ Եվ երկրորդ հարցս, ես նոր Եվրանեստի հանձնաժողովներից մեկի նիստին մասնակցեցի եւ այնտեղ բավականին շատ խոսք գնաց այն մասին, որ մեր Թրամփի ճանապարհը տարբեր դիտարկումներ կային եւ այդ դիտարկումների մեջ առնում էր այն, որ հայկական պատկերացումները մի քիչ հեռու են եվրոպական պատկերացումներից, եվրոպացիները ավելի շատ մտահոգություն ունեին եւ անվտանգային, եւ ժամկետային եւ այլ։ Ես ուզում եմ հասկանալ, այս Եվրանեստի նիստի օգուտը արդյոք կլինի այն, որ մեր պատկերացումներն ու եվրոպացիների պատկերացումները իրար մոտենան, մանավանդ անորոշությունը ավելի շատ էր այնտեղ, ես դա տեսա։ Ես կարճ անդրադառնամ այդ թեմային եւ անցնեմ Տրիպին եւ Եվրոնեստին։ Ուրեմն, տեսեք, հայ հասարակության ամենամեծ խնդիրներից մեկը նաեւ որոշ թեմաների քննարկման տաբուացումն է։ Սա վատագույն օրինակն է, թե ինչպես խնդիրները բարդացնել եւ հասցնել ամենածայրագույն անընդունելի աստիճանի։ Դրանցից մեկը նաև եկեղեցում առկա խնդիրները, որոնց մասին բոլորդ գիտեք, բոլորդ քննարկում եք, բոլորդ անեկդոտներ եք պատմում պարբերաբար, բոլորդ ինչ-որ քննարկումներ եք ունենում, բոլորդ շատ լավ, շատ եկեղեցու հետ կապված անեկդոտներ լավ էլ Չէ, չեմ պատմի, որովհետև անեկդոտը կարելի է պատմել ընկերական միջավայրում եւ անեկդոտը բացարձակապես կարող վերաբերվի այն հարցերին, որոնք չեն անդրադառնում այլ անձանց իրավունքների կամ զգացմունքների վրա։ Ինչ վերաբերում է իրավիճակին եկեղեցում, մեր համար շատ վտանգավոր է այսպես կոչված օմերտայի, մեր համար ցանկացած հասարակության, մեր քաղաքացու համար վտանգավոր է օմերտայի այդ օրենքի գոյությունը, երբ որ ըստ էության բոլորը գիտեն ինչ է կատարում, բայց բոլորը պահպանում են լռություն։ Սա ամենամեծ վտանգն է, որ կա։ Ինչ վերաբերում է վեհափառի պաշտոնը զբաղեցնող անձին, այսպես ձևակերպեմ, իմ հիմնական խնդիրը ոչ այն է, որ վերջինս ունի երեխա, թե չունի երեխա, որտեղ ի վերջո երեխաները Աստծո շնորհ են, ի տարբերություն իշխանության, այդ թվում հոգևորական իշխանության, որ ուզենք թե չուզենք, ժողովրդի կողմից է դրվում։ Բայց խնդիրը հետևյալն է. լռելու եւ իրականությունը թաքցնելու խնդիրն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բիլ Քլինտոնին իմպիչմենտի էին ենթարկում ոչ թե նրա անձնական հարաբերությունների համար, այլ ըստ էության երդման տակ գտնվելով տեղեկատվություն չներկայացնելու կամ կեղծ տեղեկատվություն ներկայացնելու համար։ Սա մեկ։ Ինչու եմ տաբուիզացիային վերաբերող հարցերին անդրադառնում, մյուսը վերաբերում է նաև տրիպին։ Մենք այն աստիճան ենք տաբուիզացրել ցանկացած քննարկումը հարևանների հետ, մասնավորապես Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, բնականon չեմ ասում ընկերական կամ բարեկամական հարաբերություններ, բայց առնվազն քաղաքակիրթ եւ գործընկերային հարաբերությունների վերաբերյալ, որ գործընթացը շատ դանդաղ է գնում, բայց այդ գործընթացը գնում է Անտուան դե Սենտ-Էգզյուպերիի ասած փոքր քայլերի արվեստով։ փոքր քայլերից է բաղկացած մեծ ճանապարհը եւ այդ ճանապարհի վրա ենք մենք գտնվում։ Եվրոնեստը չի կապի ուղղակիորեն Trip-ի հետ, որովհետեւ Եվրոնեստը այլ ձևաչափ է, Trip-ը այլ ձևաչափ, Trip-ը առավելապես վերաբերում է Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, Եվրոնեստը վերաբերում է Եվրոպական միություն եւ համապատասխան գործընկերների երկրների փոխհարաբերություններին։ Այդ հարցը լայն քննարկվեց ուղղակի։ Հարցը քննարկվել է, որովհետեւ այդ հարցը արդիական է, կներեք էլի, երբ որ եվրոպական մայրցամաքում արդեն որոշ տարի է ընթանում է պատերազմ, եւ երբ որ կա նախաձեռնություններ, որոնք ուղղված են երկարատև եւ կայուն խաղաղություն բերելու, այդ հարցը քննարկման թեմա է դառնալու։ Իհարկե, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ եւ ամենավտանգավորը այստեղ չձեռնարկել միջոցներ, միջոցառումներ, որոնք կարող են հանգեցնել վստահության նվազմանը։ Ինչքան վստահությունը գործընկերների միջև աճի, այդքան հնարավոր կլինի եւ ունենալ հարատև խաղաղություն, եւ ունենալ լավ կոմունիկացիոն համակարգ, որը կարտացոլի յուրաքանչյուր ընդգրկված երկրի շահերը։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։